Շաքարային դիաբետով հիվանդացությունը նկատելիորեն աճագրանցել։ ԱՀԿ-ի տվյալներով 2019 թվականին հիվանդությունն ախտորոշվել է 537 միլիոն մարդու մոտ։ Դիաբետի միջազգային ֆեդերացիայի կանխատեսումներով այդ թիվը մինչև 2030 թվականը կհասնի 643 միլիոնի։ Տարբերակվում է հիվանդության երկու տեսակ՝ տիպ 1 և տիպ 2, որն ամենից տարածվածն է և հիմնական պատճառը ճարպակալման գործոնի աճն է։ Մասնագետները տարբերում են նաև շաքարային դիաբետի հատուկ տեսակներ և հեստացիոն դիաբետ։ ՆԱԻՐ-ի բժշկական կենտրոնի էնդոկրինոլոգ Նոնա Մարտիրոսյանը պարզաբանում է տեսակների տարբերությունը։ Տիպ 1 դիաբետը դա ինսուլինի բացարձակ անբավարարության պայմանավորված խնդիր է, որի դեպքում մենք ունենք աուտոիմուն խնդիր, դա իմունային խնդիրն է, որը հանդիպում է երեխաների, երիտասարդների մոտ, ինչպես նաև այստեղ մտնում է նաև մեծահասակների լատենտ ընթացող, այսպես կոչված լադա տեսակը, այսինքն մեծահասակների մոտ էլ նույնպես կարող է տիպ 1 ընթացքով լինել։ Տիպ 1-ը սովորաբար սկիզբը սուր է լինում, արտահայտված կլինիկական գանգատներով, ընդհուպ դիբյուտում կարող է լինել կոմատոս վիճակ և բուժումը մշտական ինսուլինոթերապիան է։ Տիպ 2 դիաբետի հիմքում ընկած է ինսուլինի հարաբերական անբավարարությունը։ Այս տեսակը առավել հաճախ ախտորոշվում է մեծահասակների մոտ։ Ընդ որում, հնարավոր է երկար տարիներ հիվանդության ընթացքը լինի անախտանիշ և հայտնաբերվի պատահական հետազոտման արդյունքում։ Բուժումն իրականացվում է նախ և առաջ ապրելակերպի փոփոխմամբ, սննդակարգ, ֆիզիկական ակտիվություն և ապա շաքար իջեցնող հաբերով։ Հաջորդը հիվանդության հատուկ և հեստացիոն տեսակներն են։ Հատուկ մոնոգենային տարատեսակներ, դա այսպես կոչված մորձի տեսակն է, որը որ երիտասարդների մոտ կարող է լինել նաև տիպ 2 շաքարային դիաբետի զարգացումը։ Ունենք հեստացիոն դիաբետ, որը զարգանում է հղիների մոտ, հղիների երկրորդ-երրորդ եռամսյակում, այն հղիները, որոնք մինչ հղիությունը չախտորոշված չէին որպես շաքարային դիաբետ, ու վարումը ընթացք արդեն առանձնահատուկ է յուրաքանչյուր դեպքերում։ Առանձնացվում է նաև նախադիաբետ, որը հանդիսանում է դիաբետի և սիրտանոթային հիվանդությունների զարգացման ռիսկի գործոն։ Տարբերում ենք նախադիաբետ, որը որ ախտորոշվում է այն դեպքում, երբ որ գլիկեմիայի մակարդակը, այսինքն գլյուկոզայի մակարդակը արյան մեջ, այնքան է, որ չի տեղավորվում նորմալ ցուցանիշների մեջ, բայց դեռևս այն ցուցանիշը չէ, որ մենք ախտորոշենք շաքարային դիաբետ։ Այսինքն մենք ունենք հստակ չափորոշիչներ, որի դեպքում ասում ենք, այո, սա նախադիաբետ է։ Այսինքն միջանկյալ կարգավիճակ է առողջ և դիաբետ անձանց միջև և բարձր ռիսկային գործոն է հանդիսանում թե շաքարային դիաբետի, թե սիրտանոթային համակարգի հիվանդությունների համար։ Նախադիաբետի ժամանակ գլյուկոզան, վաղորդյան առավոտյան գլիկեմիան ախտորոշվում է 5.6-ից 6.9 միլիմոլ լիտրի սահմաններում։ Այդ դեպքում կատարում ենք նաև գլյուկոզա տոլերանտության տեստ, որի դեպքում 2 ժամ անց այդ տեստի արդյունքում ցուցանիշը 7.8-ից 11.1-ի ցուցանիշների մեջ է։ Առողջ մարդկանց մոտ մինչև 7.8 է։ Քաղցած առավոտյան առողջ մարդկանց մոտ մինչև 5.5 է։ Եվ ունենք չափորոշիչ հստակ, դա երամսյակային միջին ցուցանիշն է, որը որ նախադիաբետի ժամանակ 5.7-ից 6.4% է։ Դիաբետի դեպքում մեզ մոտ հստակ չափորոշիչներ կան, որով առավոտյան վաղորդյան գլիկեմիան ունենք 7 միլիմոլ լիտր և բարձր, գլյուկոզա տոլերանտության տեստի արդյունքում 2 ժամ անց 11.1 միլիմոլ և բարձր, և երամսյակային կամ գլիկոլիզացված հեմոգլոբինը 65% և բարձր։ Շաքարային դիաբետի զարգացման ռիսկի գործոններից մեկը սակավաշարժ կյանքն է, որը հանգեցնում է ճարպակալման։ Մասնավորապես խոսքը որովայնային, աբդոմինալ ճարպակալման մասին է։ Որքան բարձր է ճարպակալման աստիճանը, այնքան մեծ է դիաբետով հիվանդանալու ռիսկը։ Առաջին աստիճանի ճարպակալման դեպքում դիաբետի ռիսկը կրկնապատկվում է, երկրորդ աստիճանի դեպքում աճում է 5, երրորդ աստիճանի դեպքում 10 անգամ։ Աբդոմինալ ճարպակալման դեպքում զարգանում է ինսուլինի գերարտադրությունը։ Տեղի է ունենում պերիֆերիկ հյուսվածքների զգայունության իջեցում ինսուլինի նկատմամբ։ Այդ շրջանում շատ կարևոր են հենց ապրելակերպի փոփոխությունը։ Նախադիաբետով անձինք տարեկան զնումներ պարտադիր պետք է անցնեն և շատ կարևորում ենք քաշի նվազման գործոնը, որը որ հստակ 7% ելակետային քաշից նվազեցումը պետք է ապահովել և ֆիզիկական ակտիվության ավելացումը, շաբաթական 150 րոպե և ավելի, միջինից բարձր ակտիվությունը, օրինակ արագ քայլքը, դա կարող է հանդիսանալ շատ կարևոր նաև դրթիչ խթանից ուժ։ Հիվանդության բուժման հիմքում ընկած է շաքարային դիաբետի օպտիմալ կոմպենսացիան։ Շատ կարևոր է վերահսկել գլյուկոզայի մակարդակը և օրը մի քանի անգամ ստուգել դիաբետի տատանողականությունը։ Գլյուկոզայի շարունակական մոնիթորինգի ներկայիս հասանելի միջոցները շատ ավելի արդյունավետ են դարձնում գլիկեմիայի մակարդակների վերահսկողությունը։
Կան ներկայումս ժամանակակից մեթոդներ, դրանք CGM մեթոդներն են, Continuous Glucose Monitoring, այսինքն շարունակական գլուկոզայի մոնիտորինգի ապարատներն են, որոնք տարբեր են, տարբեր դեղորայքային ֆիրմաները ներկայացնում, յուրաքանչյուր իրենց առավելություններով, բայց հիմնական իմաստը սենսորը տեղադրվում է ձեռքին ավելի հաճախ, իհարկե մարմնի տարբեր հատվածներում կարող ենք տեղադրվել, մաշկի վրա տեղադրելով, մենք ապարատի միջոցով, նույնիսկ հեռախոսով մենք տեսնում ենք շաքարի մակարդակը, եւ դա կարող է տեսնել եւ բժիշկը, եւ հիվանդը։ Շատ կարեւոր է այդ չափումների մեջ մի կետ նաեւ, երբ որ մենք չափում ենք շաքարի մակարդակը, այդ դեպքում էկրանի վրա ինքը ցույց է տալիս ոչ միայն շաքարի այդ պահին թիվը, այլ նաեւ ուղղորդում է մեզ սլաքի միջոցով, շաքարը սպասվում է մոտակա ժամանակահատվածում կտրուկ բարձրացում սլաքով դեպի վերև կամ աստիճանաբար բարձրացում, կամ եթե հորիզոնական է, ուրեմն կայուն լինելու է մոտակա ժամերին, կամ ամենավտանգավորը կտրուկ իջեցման եւ աստիճանաբար իջեցման խնդիրը։ Մասնագետները նշում են, շաքարային դիաբետը քրոնիկ հիվանդություն է։ Հնարավոր է մշտական բուժման դեպքում կանխել հիվանդության զարգացումը, սակայն այնուամենայնիվ էնդոկրինոլոգը նշում է, բուժառուները մշտապես պետք է ստանան շաքար իջեցնող դեղորայքներ, պահպանեն սննդակարգը, ֆիզիկական ակտիվությունը, եւ որ ամենակարևորներից է, հետևեն գլիկեմայի մակարդակներին, իրականացնելով ինքնավերահսկում։ Շաքարային դիաբետի բարդությունների կանխարգելման նպատակով պարտադիր են պարբերաբար զննումները։ Նայիրի բժշկական կենտրոնում շաքարային դիաբետով բուժառուներն արժանանում են անհատական մոտեցման, իրականացվում է համալիր բուժում։